Ներկայացված են Նարեկ Արուշանյանի ստեղծագործությունները։ Ստեղծագործությունները հիմնականում կատարվել են վերջին 10 տարիների ընթացքում, որովհետև նախորդիվ ստեղծագործություններով նա մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ունեցավ անհատական ցուցահանդես, մեծ մասը վաճառվեց։ Իսկ սա իր վերջին աշխատանքներն են կամ շատ սիրելի աշխատանքները, որոնցից նա չի կարողացել հրաժարվել, այսինքն չի վաճառքի չի ենթարկվել և նվերներ չեն տվել։ Նա շատ հստակ ազգային դիմագիծ ունեցող մեկն էր և ի դեպ կամավոր մասնակցել է Արցախյան պատերազմին շատ երիտասարդ տարիքում և հիմնական թեմաները, որոնց անդրադարձել է, օրինակ ծովիստով Հայաստան, մշտապես այդ հարցը իսկ ուր է ծովը, և Արցախյան ազատամարտը բնականաբար չէր կարող չարտացոլվել իր ստեղծագործություններում, անշուշտ նաև անդրադարձել է զուտ մարդկային հարաբերություններին, կինտղամարդ հարաբերություններ, անհավատալի լուրջ ազդեցություն է ունեցել իր վրա թատրոնը, որովհետև ժողովրդական արտիստ Լորենց Արուշանյանի որդին է և մանկության շատ լուրջ հատված կուլիսների հետևում է անցկացրել։ Այս ցուցահանդեսը հետ մահու իսկապես յուրահատուկ է։ Մշակույթի նախարարությունը ինչքան հնարավոր է փորձել աջակցել այս նախաձեռնությանը և կարծում եմ մասնագետները կարծիքներ կհայտնեն նկարների մասին, որտեղ յուրահատուկ ոճ է, յուրահատուկ փիլիսոփայություն կա իսկապես այս նկարների մեջ, անվերնագիր նկարների մեջ, ինչպես Նարեկի ապրած կյանքներ, Նարեկի ապրած կյանքը իհարկե վերնագիր ուներ, բայց կարծեք թե այն շուտ ավարտվեց, որտեղ կարծում եմ նա շատ բան դեռևս կարող էր անել մեր մշակույթի համար։ Շատ հետաքրքիր է կատալոգը, որ տպագրվել է այս առումով, սա ընտանիքի նախաձեռնությունն է նաև, կարծում եմ այս կատալոգի միջոցով նաև հանրությանը կարելի է ոչ միայն այս ցուցահանդեսի միջոցով, այլ կատալոգի միջոցով նրա արվեստը նաև հանրահռչակել։ Շատ ուրույն իրենց տեսակով, իրենց գույնային մտածողությամբ, իրենց ասելիքով ամբողջությամբ նարեկական է։ Եվ ես այսօր շատ, շատ ուրախ եմ, որ տեսնում եմ այս տարիների տառապանքը, տարիների ստեղծածը իր, որովհետև ես իրեն շատ վաղուց գիտեմ, տարիներ գիտեմ, դեռ երբ փոքր էր ինքը,